աշխատանքային օրը տեղափոխելու մասին զեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյան, խնդրեմ պարոն Հարությունյան։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 33-րդ հարցով առաջարկվում է 2021 թվականի սեպտեմբերի 20-ի աշխատանքային օրը տեղափոխել 21 թվականի սեպտեմբերի 25-ը շաբաթ օրը։ Աշխատանքային օրը տեղափոխելու մասին կառավարության որոշման նախագծի ընդունում պայմանավորված է Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակի առիթով քաղաքացիների հանգիստը կազմակերպելու անհրաժեշտությամբ։ Հ կառավարության սույն որոշման նախագծի ընդունում բխում է Հայաստանի Հանրապետության տոների և հիշատակի օրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 19-րդ հոդվածից, խնդրում եմ հաստատել։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։